Սիրելի բարեկամներ, Երկիր Մեդիա հեռուստաընկերության եթերում Խաչիկյանի խոհանոց հաղորդաշարն է եւ այսօր մենք հյուրընկալվել ենք Հայաստանի տեսարժան վայրերից մեկում, Բյուրականում, որտեղ որ մենք կպատրաստենք մի ավանդական ուտեստ, մի ավանդական լավ խոհարարի հետ, որը ավանդական մեր հյուրն է, մեր ամենից ավանդական հայ կանոնով, որից էլ առաջացել է մեր հենց հայ ինքնանունը, որը մենք կրում ենք։ Բարև Հայկ։ Բարև ձեզ։ Քանի որ իմ անունս այդքան էլ հայկական ծագում չունի, ես էլ կրում եմ Տիգրան Մեծի այսպես շապիկը եւ իմ հետևին կտեսնեք Տիգրան Մեծի պատկերով տարազը եւ Տիգրան Մեծի հաջողություններն իհարկե դեռ մնացել են մեր հետևում, բայց վստահ եմ, որ առջևում են Հայկ Նահապետի ցանկությունները տեսնել Հայաստանը ուժեղ, իսկ ուժեղ Հայաստանի հիմքում ընկած է նաև ուժեղ խոհանոցը, որը կարող եք վայելել այցելելով Բյուրական, այցելելով Բյուրական պանդոկ, որտեղ գլխավոր խոհարար, կամ ինչպես ֆրանսիացիները կասեն շեֆ խոհարար Հայկը պատրաստում է խոհարական հրաշքներ։ Հայկ, այսօր ինչ հրաշք ենք պատրաստելու։ Այսօր կպատրաստենք յուրահատուկ ուտեստ, գառան փարդա, որի մեջ դնելու ենք գառան տժվժիկը, ինքը իրանից ներկայացնում է գառան թոք, սիրտ, ջիգար եւ այլ համեմունքներով համեմված, փաթաթվելու է փարդայի մեջ եւ խորովելու է։ Փայլուն։ Հայկ, եթե ասես փարդա հայերեն ինչ է նշանակում, Չեմ կարող։ Այս խոհարարական հաղորդման ժամանակ ես խոստանում ենք լավ նվեր։ Փարդա պարսկերեն բառը նշանակում է վարագույր, որովհետև եթե իրան բացենք շատ նման է վարագույրին, ինքը իրականում հայերեն կոչվում է ճարպոն, որովհետև ինքը ճարպային շերտն է, իսկ ռուսերեն կոչվում է սալնիկ։ Սալնիկը դե ավելի հայտնի է որպես մեքենայի այսպես կոչված պահեստամաս, բայց ինքը իրականում հայերեն ճարպոն է կոչվում, չնայած ժողովրդի մոտ ավելի տարածված է փարդան։ Մեկ որ ասեցի տժվժիկա, հիշես ինչ կար տժվժիկա խառը։ Ֆիլմ, գործ։ Ֆիլմ կար տժվժիկա։ Փայլուն։ Ասեմ որ ֆիլմը ստեղծվել էր Հանճարեղ Ատրպետի գործի հիման վրա։ Իհարկե այդ գործը տժվժիկը շատ ավելի հայտնի էր Հրաչյա Ներսիսյանի փայլուն խաղով, որտեղ խաղում էր նաև մեր ժամանակակից քաղաքական գործիչներից, ինչպես հետագայում պարզվեց Արտաշես Գեղամյանը, բայց փայլուն խաղում է իհարկե Հրաչյա Ներսիսյանը եւ ասում է տժվժիկը համով էր։ Հիմա այս հաղորդումից հետո կտեսնենք տժվժիկը համով էր, թե համով չէր։ Ինչպես ասում էին հին հայերը, ինչ ենք անում։ Դե սկսենք։ Սկսում ենք, ճիշտ է ասում Հայկ։ Ահա։ Ստեղ ունենք մենք արդեն կտրատված, իմ թվարկած գառան թոքը, սիրտը, լյարդը։ Դա այսպես ասած ջիգարն է, չէ՞ ուզում։ Ահա։ Հիմա համեմում ենք աղ։ Հայկ, մի հայտնի խոսք ասում է, ուտեմ սիրտդ, ուտեմ ջիգարդ, ըստ քեզ ինչից առաջացել։ Չգիտեմ ճիշտն ասած, տենց։ Այս վերջերս խոհարարական վեճ կար եւ ընդհանրապես հարցեր, այլ ժողովուրդներ նույնպես կիրառում են նմանատիպ արտահայտություններ թե ոչ։ Ամեն դեպքում գիտությանը հայտնի չի եւ ըստ իս դա նախաքրիստոնեական ժամանակաշրջանից եկող արտահայտություն է, որտեղ որ կենդանիների երբ որ նմանատիպ օրգանները, սիրտը, այսպես կոչված լյարդը ուտում են եւ իրանք ընդունված էր, որ իրանք ավելի սրտապնդվում են, ավելի ջիգերակալում են, եւ դրանից հետո ի նկատի ունեմ, որ այնքան դու ինձ հարազատ մարդ ես, որ կուզենայի, որ քեզանից ուժ ստանամ, հա, երևի թե։ Ահա։ Համեմեցինք արդեն ինչով, չոր ռեհանով, չոր ցիտրոնով, աղ, սև պղպեղով եւ արդեն ավելացնում ենք սոխը։ Այո, գլուխ սոխը։ Ահա նայեք ինչ վարպետորեն է կտրատում Հայկը։ Սոխը պարտադիր շատ մանր պետք է կտրատվի։ Կտրման այս եղանակը կոչվում է փետուրաձև, չէ՞։ Որովհետև փետուրի նման է եւ այդպես փետուրի նման թեթև էլ Հայկը տիրապետում է խոհարարության գաղտնիքներին։ Հայոց լեզվից մի քիչ ես հաղթում եմ իրան, բայց խոհարարության մեջ ինքը անհաղթահարելի գագաթ է, ինչպես որ Հայկ Նահապետը, չէ՞, մեր պատմագրության մեջ։ Սոխը պետք է շատ լինի։ Այո։ Գիտեք, որ այսպիսի դարձվածք կա, որ անվերջ կարելի է նայել կրակին, հոսող ջրին, ինչպես նաև թե ինչպես է Հայկը տիրապետում դանակին եւ խոհարարությանը, հա, ճիշտ եմ ասում, Հայկ։ Երևի, որ դուք եք ասում, ուրեմն ճիշտ կլինի։ Ոչ միայն ես եմ ասում, այլ նաև Բյուրական պանդոկի բոլոր այցելուներն են ասում, որ այստեղ առանձնահատուկ համով են սարքում։ Դա ինչով է բացատրում, Հայկ։ Դա բացատրվում է նրանով, որ ամեն ինչ փորձում ենք անենք, ոչ միայն ես եւ մասնավորապես մեր թիմը, խոհարարական մեծ թիմ ունենք եւ սպասարկող անձնակազմը, որ ամեն բան լինի, եթե ոչ իդեալական, գոնե իդեալականին մոտ։ Դուք գիտեք, որ մենք տարբեր մեղրից մինչև նոյեմբերյան ունենք այսպես կոչված սնվելու հասարակական սննդի տարբեր վայրեր, ինչպես ժողովուրդն ասում, օբյեկտներ, սա իհարկե մենք օբյեկտ չենք եկել, եկել ենք հասարակական սննդի վայր, եւ ինչ կուզենայի հուշել, մեր հաղորդումների ժամանակ ցուցադրվող բազում ուտեստներ դուք կարող եք ընդգրկել ձեր ճաշացանկերով եւ մի քիչ բազմազանեցնել կամ ինչպես միջազգային տերմին է ասում, դիվերսիֆիկացնել ձեր ճաշացանկերը կամ ինչպես միջազգայինորեն ընդունված է ասել, մենյուները, հա։ Հիմա ավելացնում ենք համեմ եւ մաղադանոս։ Ուրեմն 1996 թվականին մի խելացի մարդ կա, այդքան խելացի չի ինչքան մեր Հայկը, բայց ինձնից վստահաբար խելացի է, Գարիկ Կասպարովը։ Գարիկ Կասպարովը առաջին անգամ այսպես ձեռնոց նետեց համակարգչին, որը վայրկյանում 200,000 տարբերակ էր մտածում եւ ասեց, եթե հաղթի համակարգիչը, ապա կլինի մեքենաների հաղթանակը մարդկության նկատմամբ, եթե հաղթեմ ես, ապա կլինի մարդկության հաղթանակը մեքենաների նկատմամբ։ Առաջին պարտիայում պարտվեց Գարի Կասպարովը, բայց արդյունքում 4-2 հաշվով հաղթեց։ Հիմա եթե Հայկին այսպես խոհարարական ինչ-որ մի մեքենայի հետ մրցման կպչի, քոնը ավելի հավասարաչափ կտրատում, քան մեքենան։ Կարելի ասել, որ դեռ մարդկությունը հաղթում է մեքենաներին, հա, եւ մեքենան այսպիսի համեր չի կարող զանազանել, ինչպես որ նաև հեռուստացույցը, որ ինքնին մեքենա է, չի կարող զգալ այն բույրը, որ հիմա ես եմ զգում, եւ որը տարածվել է այս ամբողջ հյուրական պանդոկի այս սրահում։ Ի դեպ, այս սրահը անուն ունի, թե անանուն է։ Չէ, անուն չունի։ Գլխավոր սրահն է։ Գլխավոր սրահը, այսուհետ կարող է կոչվել, օրինակ, Հայկ Նահապետի սրահ, որովհետեւ հյուրականի կողքը Աղցքն է, չէ՞, մեր արքայական դամբարանն է այնտեղ։ Ինչ որ անուն որ լինի, կասեն ոչ թե գլխավոր, այլ Հայկի սրահ, չէ՞։ Գուցե թե Տիգրանի սրահ։ Կարող է լինի։ Հիմա անցնենք արդեն փաթեթավորման փուլին։ Այո։ Ինչպես ժողովուրդն է նկատում, սա փարդա է, փարդա գիտեք, փոխառություն է, մենք այն վերցրել ենք պարսկերենից կամ, բայց ինչպես արդեն նկատեցի, կարող եք այս բառը նույնպես սովորել, կոչվում է ճարպոն, ռուսերեն սալնիկ, ինքը շատ հետաքրքիր համ է տալիս, բայց բացի համ տալ, ինքը նաև խոհարարական կարևոր ֆունկցիա է կատարում, չի թողնում, որպեսզի այրվի, հա։ Ճիշտ եմ նկատում, բայց նաև հետաքրքիր համ է, չէ՞, տալիս։ Բացի համ տալուց յուղայնությունն է ապահովում։ Այո։ Որը շատ կարևոր հանգամանք է։ Այո։ Մսի ամենակարևոր հանգամանքներից մեկը ո՞րն է, Հայկ, ըստ քեզ։ Չեմ կարող տենց նշեմ, շատ կարևոր հատկություն։ Կարևոր հատկություններ կան, որ կարելի է նշել մսի։ Համի վրա ի՞նչն է ազդում ամենաշատը։ Մսի պահելու եղանակը։ Չէ, այլ հավասար պայմաններում։ Յուղայնությունը։ Չէ, ինչքան ճարպոտ է միսը, այնքան համով է, չէ՞։ Այո։ Դրա համար օրինակ մսեր կան, որոնց որ յուղային մասը ավելացնում ենք, օրինակ տավարի միսը, որովհետև ինքը ի սկզբանե այդքան յուղայնություն չունի։ Կամ մեր քիմքին հատուկ յուղայնություն չունի, չէ՞։ Ահա այսպես ճիշտ ձևավորում է Հայկը։ Փայլուն։ Հայկը եթե լիներ Փարիզի ռեստորաններից մեկը, կլիներ Ֆրանսիայի ամենաճանաչված խոհարարներից, բայց հիմա բավարարվում է նրանով, որ Հայաստանի ամենաճանաչված խոհարարներից է։ Հա, Հայկ։ Գուցե։ Շնորհիվ այցելուների։ Հայկը ի վերուստ համեստ է, բնատուր համեստ է։ Ահա, հիմա մասնատում է լոլիկը։ Հայկը միանգամից կարող է երկու հաղորդում նկարել Հայկի հետ, որովհետև ոգևորությունը մեծ է, որովհետև լավ է ստացվում, չէ՞ իր մոտ։ Դա ոնց որ ֆուտբոլիստ է, որ խփում ես, գոլ ես խփում, արդեն տրամադրությունդ բարձրանում է, ուզում ես խաղը հետ մի խաղակես էլ ավել լինի, որպեսզի այդ երրորդ խաղակեսն էլ շատ գոլ խփես, չէ՞, կամ գավաթային խաղերին Հայկի կտրտելը նման է Իշտոյանի խաղին 1973 թվականին, չէ՞։ Ինչ արեց Իշտվանը, հիշում ես, Հայկ։ Չափազանցնում եք։ Որ Իշտվանի խաղը, չէ՞։ Իսկ ինչ արեց Իշտվանը 1973 թվականին, հիշում ես։ Չէ։ Դու չես կարող հիշել, որովհետև այդ ժամանակ երևի ծնված չես եղել։ Ծնված չեմ եղել։ 73 թվականին ծնված չէր, չէ՞։ Չէ։ Կարող ես պարզապես իմանալ, որ 1973 թվականին գավաթային խաղում, չէ, Մոսկվայում Դինամո Կիևի հետ մրցամարտում, երբ որ 1-0 կրում էր, հաղթում էր Դինամո Կիևը, խաղի նախավերջին 89-րդ րոպեին Լևոն Իշտոյանը գեղեցիկ կերպով գնդակը տեղավորեց Դինամո Կիևի դարպասում, ինչպես որ դու ես լոլիկը տեղավորում այս խյուսի վրա, չէ՞։ Սիրտ, թոք, լյարդ, ճարպոն, հա, սոխ, համեմունքներ։ Եվ ավելացված ժամկետում նույնպես մեկ գոլ խփեց եւ այսպես կռեց հայ ժողովրդի ամենամեծ հաղթանակներից մեկը Հայկ Նահապետից հետո, հա։ Այո։ Հրաշալի։ Հայկը փաստորեն նաև պատմության քաջ գիտակ է, եւ այդ պատմության քաջ գիտակները թույլ է տալի, որպեսզի մեր ազգային խոհանոցը հարստացնի նույնպես մեկ հետաքրքիր ուտեստով։ Սա ձեր ճաշացանկում կա, որ գալիս են Բյուրական պանդոկ, ասենք մի 25 կիլոմետր է, չէ՞, մայրաքաղաքից հեռու։ 30։ 30։ 30 կիլոմետրով կտրեն, կարող են սա վայելել։ Այո, սա մեր ֆիրմային ուտեստներից է, որը չի կրկնվում ոչ մի տեղ։ Մինչև այս հաղորդումը, որտեղ այս հաղորդումից հետո խելացի մարդիկ իրանց ճաշացանկերում կընդգրկեն, դրանք կլինեն շեֆ խոհարարներ, թե ռեստորան։ Ամեն դեպքում ես ուշադիր նայում էի։ Այսպիսով, ուտեստը պատրաստ է, մնում է խորովել։ Փայլուն։ Խորովելը ջերմային մշակման 5 ավանդական ձևերից մեկն է, ամենակարևոր ձևը, եւ շուտով էլ կլինի խորովածի փառատոնը, որտեղ Ախթալային։ Հրաշալի։ Հայկը մեր Ախթալայի ոչ պաշտոնական դեսպանն է Բյուրականում այսուհետ, որովհետեւ ինքը միանգամից ճիշտ գուշակեց, թե որտեղ է լինելու խորովածի փառատոնը այս տարի, ինչպես եւ նախորդ տարիներին, չէ՞։ Հիմա սա տեղափոխենք բաց կրակի վրա, հա։ Պետք է տանենք խորովելու։ Փայլուն։ Հրաշալի, տեղափոխվում ենք բաց կրակի մոտ խորովելու համար մեր Հայկի պատրաստած հեղինակային ուտեստը։ Սիրելի բարեկամներ, մեզ համար ամենասիրելի ջերմային մշակման խորովածի այսպես պրոցեսը անցնելուց հետո, գործընթացը անցնելուց հետո, մեր սեղանին է մի ուտեստ, որ եթե մենք այս պատրաստման պրոցեսին ներկա չլինենք, մեզ կթվար, թե որ ինքը շատ նման է, որ Գեղարդում գաթա են սարքում, չէ, Գավառում, ասպես ասած, փախլավա են սարքում, շատ նման է, բայց արդյունքում մենք ստացել ենք ինչ։ Արդյունքում ստացել ենք խորոված արած տժվժիկ, գարան։ Փայլուն։ Այս անգամ Հայկը չփորձեց իր ճակատագիր, որովհետև հենց ասել փարդա, ասել բա դա ճարպոն, հա։ Եվ այս ճարպոնը մենք ինչով է ցանկալի որ խմենք։ Կարմիր գինով։ Փայլուն, այսինքն մենք համտեսենք կարմիր գինով։ Գիտեք, որ Բյուրականը հայտնի է երեք բանով։ Ա. Բյուրականի աստղադիտարանով, Բ. Հայկի պատրաստած ուտեստներով, որ մատուցվում է Բյուրական պանդոկում, եւ Գ. Այն գիններով, որ պատրաստվում է Բյուրականում, եւ մասնավորապես մեր լավ բարեկամ Արթուր Մնացականյանն է պատրաստում, եւ մեր շատ լավ այլ բարեկամներ աշտարակում են շատ լավ գիններ պատրաստում։ Փայլուն։ Սիրելի բարեկամներ, հիմա մենք մի հատ խմենք մեր այս հաղորդման գլխավոր հերոսի, մեր Հայկի կենացը։ Շնորհակալ։ Եւ հայկյան ցեղի այս փայլուն։ Սիրելի բարեկամներ, մենք նկատում ենք ինչքան ախորժաբեր տեսք ունի եւ առաջին անգամն է, որ պետք է փորձենք այս ստուդիայում մեր Հայկի պատրաստած հեղինակային այս խորովածը, տժվժիկը։ ճարպոնի մեջ։ Եթե մեր հաղորդումը տևեր 40 րոպե եւ 40 րոպե մենք միայն ճաշակենք եւ վայելենք այս ուտեստը, դա էլ բավականին քիչ կլիներ։ Եւ սա է բացատրվում այն հետաքրքրությունը, այն ակտիվությունը, որ կա Բյուրական պանդոկի շուրջ։ Եւ գիտեք, որ Բյուրականը Հայաստանի ամենաբարձրադիր բնակավայրից մեկն է, նաեւ ունի բարձրադիր խոհանոց, բարձր խոհանոց, շնորհիվ իր բարձր որակավոր ունեցող խոհարարի Հայկի։ Մենք մեկ անգամ բաժակ բարձրացինք, խմեցինք Հայկի համար, ես ուզում եմ բաժակ բարձրացնենք, խմենք հայկյան ժողովրդի համար, այն ժողովրդի համար, որ հայկյան ժամանակաշրջանից հետո այս մեր նկարահանումները համընկնում են փաստորեն Նավասարդ տոնին, օգոստոս 11-ին, որ արդեն մենք մոտ 2500 տարի ապրում ենք այս մեր բնօրրան հողի վրա եւ Բյուրականն էլ նրա լավագույն վայրերից մեկն է, իսկ Բյուրական պանդոկն էլ Հայաստանում լավագույն վայրերից մեկն է, որտեղ կարելի է գալ եւ ճաշակել նմանատիպ ինքնատիպ ուտեստներ, որոնք որ արգասիքն են մեր Հայկի խոհարարական մտքի, իր ճկուն մտքի, ինչպես նաև այն ձեռքերի, որոնք որ ամեն օր ճանապարհում են հազարավոր մարդկանց, ովքեր որ գոհ եւ շնորհակալ հեռանում են Բյուրական պանդոկից։ Հայկ, մեր ժողովրդի համար եւ սիրելի հանդիսատես, սիրելի հեռուստադիտող, կհանդիպենք կրկին անգամ մեկ շաբաթ անց Երկիր Մեդիա հեռուստաընկերության եթերում ամենաազգային, ամենակոլորիտային Խաչիկյանի խոհանոցը հաղորդաշարի շրջանակներում, որի կոլորիտը ապահովում են առաջին հերթին մեր հյուրերը, այն բնությունը, այն միջավայրը, որում մենք ստեղծում ենք մեր հաղորդումները, եւ այն ստեղծագործական խումբը, որի աշխատանքը երևում է կադրում, բայց որոնց դեմքերը դուք չեք տեսնում կադրերում, չնայած եւ մենք խնդրել ենք, որպեսզի այսուհետ մեր օպերատորները արձանագրեն նաեւ այս ստեղծագործական խմբի անդամներին, մասնավորապես ղեկավար Վանիկ Հակոբյանին եւ մնացածին։ Սիրելի բարեկամներ, չենք մոռանում, որ բաժանորդագրվում ենք Երկիր Մեդիա հեռուստաընկերության YouTube-յան եւ Facebook-յան էջերին, մասնավորապես հղում կատարելով Երկիր Մեդիա հեռուստաընկերությանը, որտեղ կարող եք փնտրել եւ գտնել Խաչիկյանի խոհանոցը հաղորդումները, որտեղ կարող եք փնտրել եւ գտնել նմանատիպ, ինքնատիպ, յուրօրինակ եւ հաճելի մատուցմամբ ուտեստներ, որոնք կզարդարեն ինչպես ձեր խոհանոցը, այնպես էլ կարող են զարդարել ձեր ճաշացանկը ինչպես տանը, այնպես էլ հանրային սննդի այլ վայրերում։